Ինչքան վրժուտ է ցանկտա։ Իսկ մենք հույս ունենք, որ տենց 50 պլյուս 1 2 գոնե կտա էլի։ Տեսեք, մենք ամեն բան արել ենք, որ լինենք թափանցիկ, վստահելի եւ որևէ մութ բան չմնա մեր մասին։ Ես նկատի ունեմ նաեւ մյուս ուժերին։ Եվ թե դրամական հոսքերը ինչպես են գալիս, թե մենք որտեղից ենք մեր գումարները հայթայթում, բնականաբար դրանք Հայաստանի քաղաքական դաշտում եղած շատ սամանապակ սուղ միջոցներ են, բայց մենք ինչով ենք տարբերվում մյուս քաղաքական ուժերից։ Մենք կարող ենք մի միլիոն դրամով 100 միլիոն դրամանոց էֆեկտ ստանալ։ Եվ ունենք այդ մեխանիզմը, ունենք այդ փորձը, եւ հենց այդ ճանապարհով շարունակելու ենք։ Ինչ հարաբերում է դրամահավաքներին, այսօր ժամը 7-ին Լուսավոր Հայաստան կուսակցության դրամահավաքն է։ Ես ձեզ հրավիրում եմ, կարող եք գալ եւ ձեր ներդրում ունենալ, վայելել գինի, լավ սնունդ, լավ միջավայր եւ այնտեղ ոչ ֆորմալ կարող եք շփվել, հարցեր տալ եւ այդ ճանապարհով շարունակելու ենք եւ բնականաբար նաեւ փորձելու ենք Հայաստանի գործարար հատվածին դարձնել մասնակիցը այս շարժման, նրանց շահերի ներկայացնողը ապագա խորհրդարանում, եւ այդ շահերը պետք է համընկնեն բնականաբար մեր արժեքների հետ։ Իսկ որոնք են այդ շահերը, ինչի դեմ ենք մենք ընդհանրապես միշտ պայքարել։ Մենք պայքարել ենք մոնոպոլիաների դեմ, մենք պայքարել ենք հանուն հավասար հնարավորությունների, եւ ես վստահ եմ, որ Հայաստանում կան գործարարներ, կան մարդիկ, որոնք որ ցանկանում են ունենալ հավասար հնարավորություններով տնտեսություն, որոնք ցանկանում են ունենալ զարգացող գործընկերային բիզնես միջավայր, որտեղ աշխատատեղերի խնդիրը այդպես է լուծվելու եւ ոչ թե պետական հիմնարկների հաշվին է լուծվելու, որ նստեյության մեծ բեռ է հարկատուի համար։ Հայաստանում երկար տարիներ պետական ծառայությունը դարձել է գործազրկության կրճատման միջոց, որ նստեյության որևէ խնդիր չի լուծում։ Եվ այս առումով բնականաբար մենք նաեւ լուրջ հույսեր ունենք, որ ոչ միայն ձեր նշած կամ արդեն իմ ձեզ հրավիրած դրամահավաքների միջոցով ենք դա իրականացնելու, նաեւ Հայաստանի գործավար միջավայրը մասնակիցներ լինելու, մեր շարժման մեջ ներդրում է ունենալու եւ ըստ էության նաեւ ապագայում իր ձայնը լսելի է դարձնելու, որը որ կբերի Հայաստանում հավասար հնարավորությունների տնտեսական դաշտի։ Շնորհակալություն։ Նաեւ Հովանեսյան, Արմլուրի հատվական, Պարոն Մարուկյան, ձեր հարցազրույցներից։